Հարգելի հեռուստադիտողներ, Արարատյան խոհանոցն է եթերում, բարև ձեզ։ Իմ ջերմ ողջույնները մեր բոլոր հեռուստադիտողներին, իմ շնորհակալությունները։ Հատկապես ուզում եմ նշել մեր սփյուռքահայ բարեկամներին, որովհետև նրանք էլ ավելի կարոտով և էլ ավելի ջանասիրաբար են դիտում մեր հաղորդումները, ես այդ արձագանքները ունեմ և շնորհակալություն եմ հայտնում դրա համար, և ուզում եմ մի քիչ արդեն կարծել, որ մեր հաղորդումները ձեր կողմից սպասված են, և սպասված են նրա համար, որ մենք ձեր բոլոր առաջարկները, ձեր բոլոր խորհուրդները հաշվի ենք առնում։ Շարունակեք այդպես մասնակիցը լինել մեր հաղորդումների, և այդ հաղորդումները կդառնան էլ ավելի բովանդակալից։ Շարունակում ենք ձեզ ներկայացնել մեր ազգային խոհանոցից ուտեստներ, աշխարհի ամենահամեղ, ամենաբազմազան և ամենաարևաբույր հայոց ազգային խոհանոցից։ Բարեկամներ, այսօրվա պատրաստվելիք ուտեստը կոչվում է ձմեռային բոզբաշ։ Եղանակն է արդեն դա թելադրում, և մենք ձեր ուշադրությանը կներկայացնենք նաև հետայսու բոզբաշների բազմաթիվ տարատեսակներ։ Այս տարատեսակը ունի հետևյալ բաղադրությունը. հորթի, ներողություն, գառան միս, սիսեռ, ծիրանաչիր, կարտոֆիլ, լոլիկ մածուկ, սոխառած ենք պատրաստելու և համեմունքները աղ, չոր, կարմիր կծու պղպեղ և մեր սերը և հոգու ջերմությունը, որը անպայման մեզ հետ է և միշտ ներդնում ենք յուրաքանչյուր ուտեստի մեջ։ Կաթսան լավ տաքացնում ենք, յուղը կամ ձեթը դաղում ենք և այդ տաք դաղված ձեթի մեջ պատրաստում ենք սոխառած։ Դաղվեց ձեթը, բարեկամներ։ Ահա այսպես պիտի շատ բարձր ջերմաստիճան ունենա սոխառածի ձեթը։ Մինչ կտապակվի, արագ կտրատենք սոխը, ներողություն, միսը, որովհետև միսը նույնպես պիտի թեթևակի կեղևապատենք։ Մի քանի անգամ նշել եմ, որ բոզբաշները կարելի է պատրաստել նախօրոք քաշելով միսը, արգանակը քամելով, հետո արդեն ապուրին միացնելով և միսը, և արգանակը։ Բայց նաև շատ պրակտիկ եղանակ եմ ես ձեզ առաջարկում, սոխառածը պատրաստել, ահա, կեղևապատվեց արդեն սոխը, սոխի հետ միասին կեղևապատել նաև գառան փափկամիսը, կտրատում ենք կարտոֆիլը, խառնում ենք միսը, այս պահին մի քիչ աղ, և միացնում ենք նաև կարտոֆիլը։ Կարտոֆիլն էլ մի քիչ շոգեհարենք։ Ինչպես նշեցի, ունենալու ենք նաև ծիրանաչիր, նախապատրաստենք նաև ծիրանաչիրը։ Նախապատրաստենք կանաչիները, այստեղ պիտի ունենանք ռեհան կամ ասպրամ, ինչպես կոչում ենք, սամիթ և մաղադանոս։ Ինչու ենք հիմա կտրատում, որովհետև այս պահին մի քիչ կանաչիների մի մասը միացնելու ենք ուտեստին։ Մենք բազմիցս նշել ենք, որ կանաչիները շատ ավելի էֆեկտիվ է, եթե վերջում ենք ավելացնում, բայց հիմա, քանի որ ուզում ենք որոշակի համ հաղորդել մսին, կարտոֆիլին և սոխին, դրա համար հիմա մի քիչ կավելացնենք կանաչի։ Այսպես։ Ուտեստին կավելացնենք խաշված սիսեռը։ Տոմատ մածուկը։ Կխառնենք, որ տոմատը եռա և թթվային մասը մի քիչ ձերբազատվենք թթվային մասից։ Մի քիչ էլ կեռա, էլի կխառնենք։ Եվ շատ պարզ և շատ հասկանալի ծիրանը կավելացնենք, մի հատ չոր պղպեղ, ջուրը կավելացնենք և ուտեստը արդեն կսկսի պատրաստվել իր ամբողջությամբ։ Ահա, ծիրանաչիրը, մեկ հատ կծու պղպեղ և ջուրը։ Խառնենք։ Վերջ և ինչպես միշտ սպասենք ուղիղ 12 րոպե, 10-ից 12 րոպե։ Ուտեստը այդ ընթացքում կհասցնի պատրաստվել։ Գնացինք։ Կհանդիպենք 12 րոպե։ Բարեկամներ, 12 րոպեն անցավ, վերջնական այսպես համտես։ Մի քիչ թեթևակի այսպես աղ, կանաչիների մնացած մասը, ծիրանաչիրը և լոլիկը, այսպես լավ լոլիկ մածուկը, լավ համադրություն են ստեղծել թթվի և քաղցրի, այսպես հավասարակշռություն, ուտեստն արդեն պատրաստ է։ Եվս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել պատրաստման եղանակը։ Սոխառած պատրաստեցինք, սոխառածի մեջ տապակեցինք փափկամիսը գառան, այնուհետև կարտոֆիլը մի քիչ կերպապատեցինք, այդ ընթացքում ավելացրինք սիսեռը, տոմատ մածուկը և մի կանաչների մի քիչ մասը, այնուհետև ծիրանաչիրը, ավելացրինք ջուր, կծու հատիկավոր պղպեղ չորացրած և ուտեստը 12 րոպե հետո ներկայացավ մեզ իր ամբողջ շուքով և պատրաստ վիճակին։ Մեզ մնում է ուղղակի բաժնային մասով այսպես լցնել և մատուցել։ Ձմեռային բոզբաշ։ Հա, այս ուտեստներ, բարեկամներ, ձեր անմիջական ուշադրության և մեր հոգատարության արդյունքում, որ մենք պատրաստեցինք։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը։ Ես ցավով եմ միշտ այս հաղորդման վերջում արտասանում այն բառերը, որ արտասանում եմ, որովհետև մենք բաժանվում ենք ժամանակավոր։ Ուզում եմ, որ ձեր սեղաններին միշտ լինեն ազգային ավանդական ուտեստներ։ Այդ ուտեստները վստահ եղեք, կնպաստեն, որ դուք դառնաք էլ ավելի առողջ, էլ ավելի երջանիկ։ Ազգ սիրենք ու հայրենիք, եւս մի քիչ եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ձմեռային բոզբաշ։ Գառան միս 200 գրամ, սիսեռ 100 գրամ, ծիրանաչիր 50 գրամ, կարտոֆիլ 80 գրամ, տոմատ մածուկ 30 գրամ, սոխ 120 գրամ, ձեթ 30 գրամ, աղ, կծու պղպեղ։ Բարի ախորժակ։